Ես օրինակ դիմում եմ Հանրային հեռուստաընկերության աշխատակիցներին, ովքեր աշխատում են այնտեղ, ովքեր գործունեություն են ծավալում։ Տիկնեք եւ պարոնայք, ձեզ այս ամեն ինչը դուր գալիս է, որ ձեր եթերում հնչում են ֆաշիզմի սատարմանը ուղղված եւ երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքները նսեմացնող ելույթներ։ Դա մեր պատմության մի մասն է։ Մենք իրավունք չունենք մեզ նման կերպ պահելու։ Այսինքն, օրինակի համար Ֆրանսիայի նախագահը երկրորդ համաշխարհայինի մեր հայերին կարա մեծարի, մեր երկրում մենք ասենք, չէ, ֆաշիզմը ոնց որ ավելի լավ էր, լուրջ ենք ասում։ Այսինքն, մենք այն ժողովուրդն ենք, որը որ ցեղասպանությունից տուժել է, մենք մեղադրում ենք Ադրբեջանին ֆաշիզմի մեջ, մեղադրում ենք կոտորած անելու մեջ, մեղադրում ենք բռնի տեղահանում իրականացնելու մեջ, գիշերը մարդուն կացնահարելու հերոս տալու մեջ, մեղադրում ենք նրա մեջ, որ իրենց մոտ թանգարան են սարքել մեր զինվորներին ծաղրող, որը եւս ֆաշիզմի դրսևորում է։ Սրանք ելնում են հակառակն են խոսում։